Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Անցնող շաբաթը բավական ծանրաբեռնված էր միջազգային քաղաքականության տարբեր հարթակներում տեղի ունեցող զարգացումների տեսանկյունից։ Աշխարհաքաղաքական առումով կարևոր նշանակություն ունեցող այնպիսի տարածաշրջաններում, ինչպիսիք են օրինակ Եվրոպան կամ Մերձավոր Արևելքը, տարիներ շարունակ կուտակված խնդիրներ կարծես զուգահեռ ուղիներով են ընթանում դեպի հանգուցալուծում։ Ընդամենը մի 3 օր առաջ աշխարհի առաջատար լրատվամիջոցները ցնցվեցին Եվրամիության եւ Հունաստանի միջև ձեռք բերված պայմանավորվածությունների մասին լուրով։ Հին աշխարհամասի համար չափազանց կարևոր այս հարցն արդեն տևական ժամանակ ամենամտահոգիչներից մեկն էր համարվում։ Խնդիրը վերաբերում էր ոչ միայն կամ ավելի ճիշտ ոչ այնքան Հունաստանի տնտեսական ճգնաժամին, որը կարող է երկիրը դեֆոլտի հասցնել, այլ ընդհանրապես Եվրամիության տարբեր գործառույթների կենսունակությանը։ Տնտեսապես թույլ ներուժ ունեցող Հունաստանը փաստորեն ցույց դրեց Եվրամիության ներսում առկա բազում խնդիրներ, սկսած ընդհանուր կառավարման ճգնաժամից, վերջացնելով անդամ պետությունների փոխհարաբերություններում առկա խնդիրներով, իսկ հաճախ նաև անթակույց մրցակցությամբ։ Հունական ճգնաժամի ձգձգումն իրական սպառնալիք էր դարձել Եվրոպայի միասնության համար։ Եվ չնայած Եվրոպա-Հունաստան հակասությունները դեռևս վերջնական լուծում չեն ստացել, այնուամենայնիվ պարզ է, որ ճանապարհային քարտեզն արդեն մշակվել և բերվել է քաղաքական օրակարգ։ Չէին հասցրել Արևմտյան փորձագիտական կենտրոններին ինչպես հարկն է ուսումնասիրել և մեկնաբանել Եվրամիության և Հունաստանի միջև ձեռք բերված պայմանավորվածությունները, ինչ լուրջ տասվեց այն մասին, որ Ավստրիայի մայրաքաղաքում 12 տարի հակամարտությունից հետո Իրանի միջազգային ծրագրի շուրջ համաձայնություն է ձեռք բերվել այդ երկրի և այսպես կոչված Վեցյակի միջև։ Վերջին 2 տարիների ընթացքում համաշխարհային հանրությունը բառից բունի իմաստով շունչը պահած սպասում էր այդ լուրին։ Կողմերը մի քանի անգամ հայտարարել էին, որ մոտ են բանակցությունների ավարտին, սակայն ամեն անգամ ինչ-որ բան խանգարում էր վերջնական արդյունքների ձեռքբերմանը։ Դե պարզ է, այս հակամարտության հիմքում ընկած են նաև կողմերի քաղաքակրթական տարբերությունները, Մերձավոր Արևելքի աշխարհաքաղաքական և տնտեսական շահերը և այլն։ Այսինքն, հավանականությունը, որ Թեհրանն ու Արևմուտքը կարող են նաև ոչ մի արդյունքի չհասնել, չափազանց մեծ է։ Անգամ հիմա, երբ բոլորը հայտարարում են այն մասին, որ պայմանավորվածություններ են ձեռք բերվել և կողմերը գնում են դեպի հաշտություն, չի կարելի մինչև վերջ վստահ լինել, որ ամեն ինչ այդպես է կավարտվի։ Այստեղ վճռորոշ դերակատարում խաղաց Մերձավոր Արևելքում ստեղծված այն իրավիճակը, որտեղ Իրանի հետագա մեկուսացումը կարող էր բերել միանգամայն անկանխատեսելի հետևանքների։ Հուլիսի 14-ին համաշխարհային լրատվամիջոցները պայթեցին երկար սպասված լուրով։ Իրանի միջուկային ծրագրի շուրջ համաձայնություն է ձեռք բերվել համաշխարհային առաջատար պետությունների, Վեցյակի և պաշտոնական Թեհրանի միջև։ Բանակցությունների նոր փուլը սկսվել էր ավելի քան 1 տարի առաջ։ Այս ընթացքում Միացյալ Ազգերի Կազմակերպության անվտանգության խորհրդի անդամ 5 երկրների, ինչպես նաև Գերմանիայի ու Իրանի արտգործնախարարների մի քանի տասնյակ հանդիպումներ են տեղի ունեցել։ Բանակցությունների յուրաքանչյուր հաջորդ փուլ էլ ավելի էր ամրապնդում համոզմունքն առ այն, որ ավելի քան 10 տարի ձգձգվող հակամարտությունը հետզհետե հանգուցալուծման է մոտենում։ Ըստ բանակցություններին մասնակցող դիվանագետների, Վիեննայում ընթացող խորհրդաժողովի ընթացքում հաջողվել է կողմերի միջև ձեռք բերված պայմանավորվածություններին վերջնական տեսք հաղորդել, ինչը խիստ մեծ ոգևորություն է առաջացրել ինչպես Իրանում, այնպես էլ աշխարհի խոշոր պետությունների մայրաքաղաքներում։ Բանակցությունների դրական ավարտի մասին դիվանագիտական աղբյուրներից ստացված արտահոսքը առաջինը պաշտոնապես հաստատեց Եվրամիության արտաքին քաղաքական և անվտանգության քաղաքականության հարցերով գերագույն ներկայացուցիչ Ֆեդերիկա Մոգերինին։ Վերջինս Վիեննայում անցկացված եզրափակիչ Փագնիստից հետո Թվիթերի իր էջում ավետել է, որ Իրանի և Վեցյակի միջև համաձայնություն է ձեռք բերվել։ Իրանի վերաբերյալ բանակցություններն ավարտվել են, ձեռք է բերվել համաձայնություն, գրել է Ֆեդերիկա Մոգերինին սոցցանցում։ Քիչ անց նման բովանդակությամբ գրառումներ են կատարել նաև բանակցություններին մասնակցող այլ երկրների արտգործնախարարներն ու պաշտոնական ներկայացուցչությունները։ Այսպես, Միացյալ Նահանգների պետքարտուղար Ջոն Քերին Թվիթերի իր միկրոբլոգում գրել է, որ Վեցյակն ու Իրանը համաձայնության են եկել միջուկային ծրագրում պատասխանատու և պարզ մոտեցում բերելով ոչ թե մի քանի տարով, այլ երկար ժամանակահատվածի համար։ Վերջինս նաև նշել է, որ պայմանագիրը հակամարտությունից դեպի խաղաղություն տանող քայլ է։ Բանակցությունների արդյունքներից խիստ գոհ են նաև Իրանի Իսլամական Հանրապետությունում։ Արտաքին գործերի նախարար Ջավադ Զարիֆը չէր թաքցնում իր ուրախությունն ու համոզմունքը ձեռք բերված պայմանավորվածությունների կապակցությամբ։ Վերջինիս ուրախ լուսանկարը, որտեղ նա իր ձեռքում պահում է պայմանագրի էջերից մեկը, տարածվել է ողջ աշխարհով մեկ։ Միջնորդ երկրների Վեցյակի հետ համաձայնագրի կնքումը նշանավորում է Իրանի զարգացման կարևորագույն կետը, ազգային հեռուստատեսության եթերում հայտարարել է երկրի նախագահ Հասան Ռոհանին։
Ռամադանի այս ամիսը մեզ լավ լուր բերեց, լավ համաձայնագրի կնքում։ Այսօր մենք գտնվում ենք մեր պետության զարգացման կարևորագույն կետում, որը պսակում է իրանական միջուկային դոսիեի առիթով աշխարհի տերությունների հետ բանակցությունների 12-ամյա պատմությունը, ասել է Իրանի նախագահը։ Համաձայն Վիեննայում ձեռքբերված պայմանավորվածությունների, Իրանի Իսլամական Հանրապետությունն առաջիկա 15 տարիների ընթացքում զրկված կլինի միջուկային զենք ստեղծելու հնարավորությունից։ Իրանի դեմ կիրառվող որոշ պատժամիջոցներ, օրինակ արտասահմանից պարազինություն ձեռք բերելու արգելքը կտևի ևս 5 տարի, իսկ հրթիռային տեխնոլոգիաներ ներկրելու սահմանափակումները կշարունակվեն 8 տարի։ Բացի դրանից, Իրանը պետք է թույլ տա միջազգային դիտորդներին ստուգել իր միջուկային և ռազմական օբյեկտները։ Փոխարենը պաշտոնական Թեհրանը ստանում է գործողությունների ազատություն մի շարք այլ ոլորտներում, այդ թվում նաև սպառազինություն արտահանելու հարցում։ Իրանական կողմն արդեն իսկ հայտարարել է, որ պատժամիջոցների վերացումից հետո երկիրը զարկ է տալու տնտեսական զարգացման գործընթացին։ Պատժամիջոցների վերացումից հետո մենք նավթի արտահանման ծավալները 500 000 բարելով կավելացնենք, իսկ արդեն 6 ամիս անց արտահանման ծավալները կավելանան 1 միլիոն բարելով, կազմելով օրական 2.5 միլիոն բարել։ Իրանական մեհեր լրատվական գործակալության հաղորդմամբ լրագրողների հետ հանդիպանը հայտարարել է Իրանի նավթի նախարար Բիժան Զանգանը։ Հայաստանը ողջունում է Իրանի և միջազգային միջնորդների նպատակասլաց կառուցողական ջանքերի արդյունքում իրանական միջուկային ծրագրի շուրջ ձեռք բերված համաձայնությունը։ Այսպիսինն է եղել Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի դիրքորոշումը Իրանի միջուկային ծրագրի շուրջ ձեռք բերված համաձայնության հարցում։ Երկար սպասված այս պայմանավորվածությունը կարևոր ձեռք բերում է ի նպաստ միջազգային, տարածաշրջանային կայունության և համագործակցության ամրապնդման։ Լիահույս ենք, որ դա հավելյալ խթան կհանդիսանա Հայաստանի և բարեկամ Իրանի միջև առևտրատնտեսական համագործակցության ընդլայնման, համատեղ ծրագրերի իրականացման համար, ասված է Նալբանդյանի մեկնաբանությունում։ Վիեննայում ձեռքբերված պայմանավորվածությունների արդիվ բանակցող կողմերը շնորհավորական ուղերձներ են ստացել տարածաշրջանի գրեթե բոլոր երկրների պաշտոնյաների կողմից։ Միակ դժգոհ պետությունը Իսրայելն է։ Այնտեղ չեն ուզում համակերպվել այն մտքին, որ Իրանն այսուհետև վերադառնում է միջազգային նորմալ հարաբերությունների և տնտեսական համագործակցության դաշտ։ Բայց համընդհանուր ուրախությունների ֆոնին Իսրայելի դժգոհությունները հիմնականում մատնվեցին անուշադրության։ Հետաքրքիր է փաստել, որ արևմտյան, հատկապես ամերիկյան փորձագիտական հանրությունը վաղուց է պնդում Իրանի հետ հարաբերությունների կարգավորման անհրաժեշտությունը։ Միացյալ Նահանգների առաջատար վերլուծական կենտրոններում ցավով էին հետևում Իրանի ազդեցության մեծացման այն երկրներում, որտեղ ընդամենը մի քանի տարի առաջ պատերազմ էին մղում ՆԱՏՕ-ի զորքերը։ Այսպես եղել է թե Իրաքում և թե Աֆղանստանում։ Այսօր առանց Թեհրանի մասնակցության կամ գոնե թե առանց Իրանի շահերը հաշվի առնելու այս երկրներում ոչ մի կարևոր որոշում չի կայացվում։ Իսլամական պետության աշխարհագրական դիրքը ներքին ու արտաքին պոտենցիալը այդ երկրին հարակից տարածաշրջանների քաղաքական զարգացումներում որոշակի կարգավորող հատկություններով են մշտել։ Իրանը դարձել է այն ուժը, որն իր ծանրությամբ և հավասարակշռված մոտեցումներով զսպում է հարևան երկրներում հնարավոր հակամարտությունների վերսկսումը, նպաստելով վտանգավոր գործընթացների վերահսկելի լինելու։ Հիմնական հենց այս հանգամանքներով է պայմանավորված արևմտյան վերլուծաբանների Իրանի հետ նոր որակի հարաբերություններ կառուցելու ցանկությունը։ Բոլորը հասկանում են, որ Իսլամական Հանրապետությունը տարածաշրջանի բացառիկ ինքնաբավ տերություններից մեկն է, առանց որի աջակցության հնարավոր չէ լուծել մերձավոր արևելքի և ընդհանրապես ողջ աշխարհի համար այնպիսի օրհասական խնդիր, ինչպիսին օրինակ այսպես կոչված Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորումն է։ Արևմտքում Իրանի հետ հարաբերությունները կարգավորելու քաղաքական որոշումը վաղուց էր կայացվել։ Անհրաժեշտ էր միայն խնդիրն այնպես լուծել, որպեսզի Միացյալ Նահանգները և նրա դաշնակիցների հեղինակություն չտուժեր դրանից։ Պաշտոնական Թեհրանը նման հնարավորություն ընձեռեց արևմտյան գործընկերներին, և այսօր արդեն ունենք այն, ինչ ունենք։ Վիեննայում ձեռքբերված պայմանավորվածություններից դժգոհ մնացին միայն մերձավոր արևելքում ԱՄՆ մի քանի դաշնակիցներ։ Առաջին հերթին Իսրայելը, հետո նաև Սաուդյան Արաբիան և Թուրքիան։ Եգիպտոսում տեղի ունեցած հեղափոխությունից և արյունալի զարգացումներից հետո հենց այս երեք պետություններն էին պայքարում տարածաշրջանում վճռական դերակատարում ունենալու և մերձավոր արևելքում արևմուտքի շահերի հիմնական սպասարկում դառնալու համար։ Իսրայելն ընդհանրապես հարցը դիտարկում էր իր անվտանգության տեսակետից։ Բայց եթե լինենք անկեղծ, ապա հրեական պետության այդ փաստարկները արևմտյան, այդ թվում նաև ամերիկյան քաղաքական վերնախավին վաղուց արդեն քիչ են հետաքրքրում։ Ավելին, Վաշինգտոնում հանգել են այն եզրակայության, որ առնվազն անհերատես է Իսրայելի քաղաքական շահերը սպասարկելու պատճառով մերձավոր արևելքում կորցնել Իրանի պես կարևոր դերակատարի հետ համագործակցելու հնարավորությունը։ Հիմա արդեն քաղաքական գործընթացները տարածաշրջանում կընթանան այլ տրամաբանությամբ։
Պաշտոնական Թեհրանի ձեռքերից գալիորեն ազատվել են։ Իրանը ստացված այս հնարավորությունը կօգտագործի ինչպես սեփական տնտեսական վիճակը բարելավելու, այնպես էլ մերձավոր արևելքում քաղաքական գործընթացները քիչ թե շատ կարգավորելու և բարենպաստ հույն մտցնելու համար։ Պատժամիջոցների այդ ամբողջ ռեժիմը ազդել էր Իրանի տնտեսական զանազան խնդիրների վրա եւ իրանական հասարակությունը իր մաշկի վրա, ինչպես ընդունված է ասել, զգում էր դրա ազդեցությունը։ Բայց քաղաքական իմաստով Իրանը իր դերակատարությունը պահպանել էր եւ նույնիսկ ավելացրել այս ամբողջ տարիների ընթացքում, պայմանավորված նաեւ այլոց սխալ քաղաքականության օգտագործմամբ, նկատի թե Թուրքիան, թե նաեւ արտաքին խաղացողները, մերձավոր արևելքից դուրս արկա խաղացողները, մասնավորապես նաեւ ԱՄՆ-ի սխալները, որոնք թույլ տրվեցին Իրաքում պատերազմների ընթացքում, նաեւ Սիրիայի վերաբերյալ գործողություններում։ Եվ այս առումով Իրանը ինչ որ տեղ փաստացիորեն զիջում է, բայց այլ ուղություններում շահում, ենթադրենք միջուկային ծրագրի խնդրում նա կատարում է որոշակի զիջումներ, բայց պահպանելով բնականաբար խաղաղ միջուկային ծրագիր ունենալու իրավունքը, սակայն ստանում է լրացուցիչ լծակներ ռեալիզացնելու իր հնարավորությունները, դա վերաբերում է թե քաղաքական ասպարեզին, թե տնտեսական ասպարեզին, եւ փաստացիորեն նպատակ է հետապնդելու ստանձնել մերձավոր արևելքում այս բոլոր հակամարտությունների քաոսի կարգավորման հիմնական գործառույթը, որը նա այժմ էլ իրականացնում էր կապված Իսլամական պետության հետ հակաբեկչական պայքարի համատեքստի հետ։ Առնվազն մենք չպետք է սպասենք, որ հենց վաղվանից Իրանի եկամուտները կսկսեն ավելանալ, դա գործընթաց է, բայց այսուհանդերձ հանգեցնելու է այս գործընթացի ավարտը հենց իրանական եկամուտների աճին, նաև առնվազն կրկնակի աճ է լինելու, խոսք է գնում, տնտեսակետները խոսում են 7-8% տարեկան աճի մասին, որը բավական բարձր տոկոս է և գրեթե համեմատելի, ենթադրենք, հեռավոր արևելքում զարգացող այդ տնտեսությունների հետ։ Եվ այս տեսանկյունից Իրանը ինչ որ առումով սկսելու է տեխնոլոգիաների թարմացման, նորացման, չգիտեմ, տնտեսական վերազինման մի հսկայական պրոցես, որտեղ նաև մեր ունեցած հնարավորությունները, Հայաստանի ունեցած հնարավորությունները տեխնոլոգիական ոլորտներում կարող են օգտակար լինել Իրանին և մեր մասնագետների ունեցած հնարավորությունները։ Բնականաբար այս համատեքստում Իրանը Հայաստանը մշտապես դիտարկել է որպես բարեկամական երկիր, այսուհետ ևս չի փոփոխելու իր դիրքորոշումը, չնայած որոշակի ռիսկեր կան կապված նրա հետ, որ դուրս գալով շրջափակումների ռեժիմից Հայաստանի նշանակությունը Իրանի համար որոշակիորեն կնվազի, բայց այսուհանդերձ հաշվի առնելով դրական բագաժը, այդ կուտակված փորձը հարաբերությունների այս 20 տարիների ընթացքում, 20-ից ավելի տարիների ընթացքում, ես կարծում եմ, որ իրանական կողմը դա էլ հաշվի կառնի, այսինքն դժվար օրերին Իրանին օժանդակելու, Իրանի կողքին լինելու մեր պետության և ժողովրդի կամքը և այդ գործոնը կարևոր դերակատարություն կունեն Հայաստանի հետ հետագայում ևս հարաբերությունները կառուցելու առումով։ Հայաստանը իհարկե նույնպես մեծ սպասելիքներ ունի Իրանի և Արևմտյան Հանրության հարաբերությունների կարգավորումից։ Չնայած Իրանի Իսլամական Հանրապետության դեմ կիրառվող պատժամիջոցներն այդքան էլ չէին վնասում հայ-իրանական հարաբերություններին, այնուամենայնիվ տնտեսական զարգացման հնարավորությունների մեծ բազմություն շարունակվում է չիրականացված մնալ։ Հատկապես հիմա, երբ Հայաստանն այլևս Եվրասիական տնտեսական միության անդամ է, կարելի է սպասել, որ հայ-իրանական տնտեսական գործակցությունը կրկնակի և նույնիսկ բազմակի ավելի արդյունավետ կարող է դառնալ կողմերի համար։ Իսկ եթե պաշտոնական Երևանին և Թեհրանին վերջապես հաջողվի կյանքի կոչել կոմունիկացիոն բոլոր այն ծրագրերը, որոնք տարիներ շարունակ քննարկվում են երկու երկրների պաշտոնյաների գրեթե բոլոր հանդիպումների ընթացքում, ապա այդ համագործակցությունը կարող է տնտեսապես հետաքրքիր դառնալ Չինաստանից արևելյան Եվրոպան կած բոլոր երկրների համար։ Խոսքն իհարկե երկաթգծի կառուցմանն է վերաբերվում։ Հայաստանի նախագահը ծրագրի մասին բարձրաձայնեց Ուֆայում Շանհայյան այդ կազմակերպության երկրների գագաթաժողովի ընթացքում և ակնկալվում է չինական կողմի մասնակցություն, ըստ որում, ինչքանով ես տեղյակ եմ և ինչքանով ԶԼՄ-ներով տեղեկատվություն է եղել, այդ ծրագրի հանդեպ շահագրգռություն է հայտնել չինական կողմը և չինական ինժեներական կազմակերպությունը այցելել է Հայաստան, կատարվել են հաշվարկներ տնտեսական և տեխնիկական։ Ինչ վերաբերում է Իրանի համար դրա հետաքրքիր լինելուն կամ չլինելուն,
ապա պարսի ստոցը սև ծովի հետ կապող ամենակարճ ուղին բնականաբար չի կարող հետաքրքիր չլինել ոչ միայն Իրանի համար, այլև այն բոլոր երկրների համար, հեռավոր արևելքում գտնվող մասնավորապես Չինաստանի համար, որոնք մտադիր են նոր մետաքսի ուղի այդ հայեցակարգը կյանքի կոչել, իրականություն դարձնել։ Այդ մետաքսի ուղու Չինաստանից դեպի Եվրոպա հասնելու ամենակարճ ճանապարհը երկաթուղային առումով կլինի Հայաստան-Իրան երկաթուղին, որը մի կողմից կկապի Պարսից ծոցը Սև ծովի հետ, մյուս կողմից Սև ծովը Պարսից ծոցի հետ և հեռավոր արևելքի հետ։ Այսինքն Իրանը ինքը կարող է դառնալ այդ մետաքսի ճանապարհի կարևորագույն հանգույցներից մեկը այս երկաթուղու առկայության պայմաններում։ Բայց արդար լինելու համար նշենք, որ հարավային Կովկասի ուղությամբ աշխատանքները որքան էլ կարևոր, միևնույն ժամանակ օրհասական նշանակություն չունեն Իրանի համար։ Պաշտոնական Թեհրանի ուշադրությունն այսօր կենտրոնացած է հենց մերձավոր արևելյան զարգացումների վրա։ Իսլամական պետություն, Իրաքյան Քրդիստան, Սիրիա, Սաուդյան Արաբիա, Թուրքիայի մեծացող ազդեցություն, տարածաշրջանում եւ այլն։ Ահա հարցերի այն ոչ ամբողջական ցուցակը, որը առաջիկա ամիսներին կլինի Իրանյան արտաքին քաղաքականության օրակարգում։ Այս ամենին գումարվում է նաև Միացյալ Նահանգների, Ռուսաստանի և տարածաշրջանում աշխարհակահաղական շահ հետապնդող այլ արտաքին խաղացողների հետ հարաբերությունների վերջնական հստակեցումն ու ազդեցության գոտիների բաժանումը։ Մի խոսքով անալիքները շատ կան և պարզ է, որ իրանական դիվանագիտությունը ձեռքերից առաջ չի նստելու։ Պետք է նաև նշել, որ Վեցյակի և Իրանի միջև ձեռք բերված պայմանավորվածությունները մերձավոր արևելքում զգալի շտկումներ են մտցնելու նաև այլ դերությունների արտաքին քաղաքականության մեջ։ Ինչպես արդեն նշեցի, Թուրքիան, Սաուդյան Արաբիան և Իսրայելը բավական հավակնություններ ունեն տարածաշրջանում։ Բոլոր երեք պետություններն էլ աչքի են ընկնում ակտիվ, եթե չասենք ագրեսիվ քաղաքականությամբ և պայքարելու են Իրանի ազդեցության հնարավոր մեծացման դեմ։ Բայց առավել կարևորը Միացյալ Նահանգների և Արևմտյան այլ խոշոր պետությունների, ինչպես նաև Ռուսաստանի դիրքորոշումները կլինեն։ Պարզ է, որ առանց պատժամիջոցների Իրանը նոր իրավիճակ է ստեղծելու տարածաշրջանում, և գերտերությունները պետք է կարողանան հաշվարկել հնարավոր զարգացումների բոլոր սցենարներին ու նոր քաղաքականություն մշակեն մերձավոր արևելքի համար։ Այդ գործընթացը նախկին հակառակորդներին կարող է դաշնակից դարձնել և հակառակը։ Քաղաքականությունը հնարավորությունների արվեստ է, և ուրեմն պետք է սպասել ցանկացած զարգացումների։ Այսպես, Վիեննայում ձեռք բերված պայմանավորվածությունները և դրանց նախորդած քաղաքական գործընթացները արդենից նպաստել են մերձավոր արևելքում ռուս-ամերիկյան երկխոսության ձևավորմանը։ Ռուսաստանի ու Միացյալ Նահանգների արտաքին գործերի նախարարները խիստ կարևոր աշխատանք են տարել Իրանի միջուկային ծրագրում պաշտոնական Թեհրանի հետ համաձայնություն գալու համար։ Այս հարցում երկու գերտերությունների բարձրաստիճան պաշտոնյաների համագործակցությունը նպաստել է Ռուսաստանի և ԱՄՆ-ի հարաբերությունների որոշակի ջերմացմանը։ Եվ այդ ամենը տեղի է ունենում ուկրաինական ճգնաժամի ֆոնին։ Իրանի միջուկային ծրագրի շուրջ ձեռք բերված համաձայնությունը նպաստել է ռուս-ամերիկյան հարաբերությունների զգալի մերձացմանը։ Երկու երկրների բարձրաստիճան պաշտոնյաներն ու առաջատար լրատվամիջոցները վերջին օրերին գովեստի և ոչ մի խոսք չեն խնայել Իրանի հետ պայմանավորվելու գործում դիմացի կողմի ջանքերի ու ներդրումների համար։ Այսպես, New York Times 13 տված հարցազրույցում ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման հայտարարել է, որ առանց Ռուսաստանի Դաշնության կողմից աջակցության Իրանի միջուկային ծրագրի շուրջը համաձայնության հնարավոր չէր լինի հասնել։ Ռուսաստանն օգնեց դրանում։ Անկեղծ կլինեմ ձեզ հետ։ Հաշվի առնելով, թե Ռուսաստանի հետ այժմ ինչ տարաձայնություններ ունենք Ուկրաինայի առիթով, ես վստահ չէի, թե դա կոժանդակվի։ Ինձ զարմացրեց այն, թե Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը և Ռուսաստանի Դաշնության կառավարությունը որքան են դաբաժանել միմյանցից, և մենք այդ համաձայնությունը չէինք հասնի, եթե չլիներ Ռուսաստանի պատրաստակամությունը գործելու մեզ և Վեցյակի մյուս անդամների հետ լավ համաձայնության հասնելու համար։ Ռուս-ամերիկյան հարաբերությունների այս ջերմացումը չի սահմանափակվում միայն Իրանի միջուկային ծրագրին առնչվող հարցերով։ Ըստ փորձագետների, մեծ հնարավորություն կա, որ երկու գերտերությունները համագործակցության եզրեր կգտնեն նաև ողջ մերձավոր արևելքի տարածաշրջանում, մի կողմ դնելով ուկրաինական ճգնաժամի հետ կապված տարաձայնությունները։ Այսպես, Սիրիայում ընթացող պատերազմի հետ կապված պաշտոնական Մոսկվայի և Վաշինգտոնի միջև արդեն իսկ որոշակի համաձայնություններ կան։ Այդ լուրը պաշտոնապես հաստատել է նաև Բարակ Օբաման, որը հայտարարել է, թե Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը զանգահարել է իրեն Սիրիայում տիրող իրավիճակը քննարկելու համար։
Ես ոգևորված եմ այն փաստով, որ Պուտինն ինձ մի քանի շաբաթ առաջ զանգահարեց եւ իր նախաձեռնությամբ սկսեց խոսել Սիրիայի մասին։ Կարծում եմ իրենք հասկանում են, Ասադի վարչակարգը կորցնում է Սիրիայի տարածքի մեծ մասի նկատմամբ վերահսկողությունը, իսկ իշխանության գրավումը Սունի ջիհադիստների կողմից կամ Սիրիայի վարչակազմի փախուստը անխուսափելի են։ Դա մեզ հնարավորություն է տալիս լուրջ երկխոսություն սկսել Ռուսաստանի իշխանությունների հետ, ասել է Օբաման։ Ինչպես ավելի վաղ հայտարարել էր Կրեմլի մամլո ծառայությունը, Պուտինի նախաձեռնությամբ տեղի ունեցած հերախոսությունը զրույցի ընթացքում Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների ղեկավարները Իրանին եւ Սիրիային վերաբերող խնդրահարույց հարցերից զատ քննարկել են նաեւ այսպես կոչված իսլամական պետության կողմից առաջ քաշվող մարտահրավերներին ու դրանց հաղթահարմանը վերաբերող մի շարք հարցեր։ Պուտինի եւ Օբամայի նախորդ շփումը կրկին հեռախոսազրույց տեղի էր ունեցել մի քանի ամիս առաջ այս տարվա փետրվարին։ Փորձագետները հատկապես ուշադրություն են դարձնում այն հանգամանքին, որ Օբաման իր մեկնաբանության մեջ նշել է, թե մերձավոր արևելքում Ռուսաստանի հետ լուրջ երկխոսություն սկսելու հնարավորություն կա։ Ըստ մասնագետների, Մոսկվայի եւ Վաշինգտոնի համար այդ խնդիրը վաղուց էր հասունացել։ Իսկ հիմա, երբ հիշատակված տարածաշրջանի հիմնական խնդիրներից մեկը Իրանի միջուկային ծրագիրը գրեթե լուծված է, Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների համար համագործակցության էլ ավելի մեծ դաշտ է բացվում։ Հնարավոր է Իրանի գործուն մասնակցությամբ, բայց մինչ այդ կողմերը դեռ երկար ճանապարհ ունեն անցնելու եւ որևէ երաշխիք չկա, թե այդ ճանապարհը կբերի վերջնական ցանկալի արդյունքների։ Հատկապես եթե այդ ընթացքում վերահանվեն նախկինում սառեցված կամ կիսասառեցված որոշակի հիմնախնդիրներ։ Ցավոք, Ռուսաստանի և Միացյալ Նահանգների հարաբերություններում նման թեմաներ շատ կան։ Ռուս-ամերիկյան շահերը համընկնում են նաև մեր տարածաշրջանում, հատկապես հայ-ադրբեջանական հակամարտության խաղաղ կարգավորման գործում։ Վերջերս ռուսական ՎԴՄ-ի թերթին տրված հարցազրույցում այդ մասին հայտարարել է ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Վորլիքը։ Սա նշանակում է, որ տարածաշրջանային անվտանգության համակարգի կարևոր տարրերից մեկը, երկու գերտերությունների աշխարհակահական գործակցությունը նորից սկսում է աշխատել։ Հիշեցնենք, որ ուկրաինական ճգնաժամի հետևանքով թուլացած այս գործոնը հայ-ադրբեջանական սահմանում իրավիճակի լարման պատճառ է դարձել։ Իսկ հիմա Մոսկվան և Վաշինգտոնը վերադառնում են տարածաշրջան։ Պարզ է, որ կապված վերջին շրջանի զարգացումների հետ երկու այս պետությունների ղեկավարներն ուշ թե շուտ նստելու են բանակցությունների սեղանի շուրջ և փորձելու քաղաքական լուծումներ գտնել կոտրված բազում խնդիրների համար։ Այս իրողությունը, ինչպես նաև Իրանի հետ արևմտքի հարաբերությունների կարգավորումը, նոր իրավիճակ կստեղծեր մեր տարածաշրջանում։ Վտանգներն ու հնարավորությունները շատ են ու բազմապիսի։ Պաշտոնական Երևանը պարզապես դատապարտված է խիստ ուշադիր հետևելու տարածաշրջանային զարգացումներին, փորձելով շուտ կողմնորոշվելու ու արձագանքելու միջոցով հնարավորինս բարենպաստ պայմաններ ստեղծել հայկական պետությունների համար։ Հարցը բնականաբար միայն տնտեսական զարգացումներին չի վերաբերվում։ Աշխարհակահականությունը հիմա շատ ավելի կարևոր նշանակություն կունենա բոլոր տեսակի պայմանավորվածություններում։ Սա պետք է հստակ հասկանալ և գործել։ Կհանդիպենք հաջորդ ուրբաթ։